Լոռու մարզում այժմ գազբաշխիչ համակարգն ունի 64,000 բաժանորդ, որոնց մեծ մասը բնակվում է Վանաձոր քաղաքում։ Հրդեհ անվտանգության տեսակետից գազը բոլոր վառելանյութերից ամենավտանգավորն է։ Այն օդի հետ խառնվելով ստեղծում է պայթյունավտանգ խառնուրդ, որը նպաստավոր պայմանների առկայության դեպքում պայթում է, դառնալով հրդեհների ու ավերածությունների պատճառ։ Անհրաժեշտ է իմանալ, որ կենցաղում օգտագործվող գազը թունավոր է և օդի մեջ դրա փոքր քանակությունը կարող է մարդու համար մահացու լինել։ Սեփական կյանքը չվտանգելու և նյութական մեծ կորուստներից խուսափելու համար հարկ է ցուցաբերել առավելագույն զգոնություն ու մշտապես հետևել գազի անվտանգ շահագործման կանոններին։ Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերության Լոռու մասնաճյուղի շահագործատեխնիկական բաժնի պետ Աշոտ Ամիրյանի խոսքով, եթե խորհրդային տարիներին մարդիկ անգիր գիտեին գազ օգտագործման ոսկե կանոններն, ապա այսօր դրանք մոռացել են։ Պատճառն ըստ նրա թերևս այն է, որ խորհրդային միության փլուզումից հետո 7-8 տարի դադարեցված էր գազամատակարարումը։ 97 թվականին, որ սկսեցին գազամատակարարման վերականգնման աշխատանքները, ազգաբնակչության մեծ մասը դա չի վերաբերվում տարեցներին, սովետական տարիներին ծնված գազ օգտագործածներին, երիտասարդների մեծ մասը, որ իրենք ծնվել տեսել էին փայտ, էլեկտրական էներգիա, դժվար էին համակերպվում գազի կանոններին, այդ իսկ պատճառով նրանք թույլ էին տալիս գազից օգտվելու անվտանգության կանոնների խախտումներ։ AG Service ընկերությունը բնակարաններում տարեկան 2 անգամ իրականացնում է գազ սպառման համակարգերի տեխնիկական սպասարկում, կանխելու համար անցանկալի երևույթները։ Դժբախտ դեպքերից խուսափելու համար նախ եւ առաջ պետք է թույլ չտալ անչափահաս երեխաներին օգտվել կապույտ վառելիքի օգտագործումից, քանի որ հենց նրանց ամփոփության պատճառով են շատ հաճախ տեղի ունենում պատահարները։ Մասնագետը խորհուրդ է տալիս գազ օգտագործումից անմիջապես հետո փակել խցանային ընդհանուր փականը։ Առանձնատանը կամ ձեր բնակարաններում ինքնակամ գազի միացություններ չկատարել, սարքավորումներ չտեղադրել, օգտվել միմիայն գործարանային արտադրության սարքավորումներից, բացի այն, որ սպասարկող ծառայությունը կգա կսպասարկի, բնակիչը իր անվտանգությունը ապահովելու համար պարտավոր է տարին գոնե մեկ անգամ թեկուզ ցուրտ եղանակներին հատկապես բարձրանալ տանիք, ստուգել ծխատարների գլխիկների մասերը, որ կարող է այնտեղ առաջանալ սառցակալումներ։ Գազային կանգնակները ևս չպետք է անցնեն միջանցիկ սենյակների, սանհանգույցների ու լողասենյակի միջով։ Գազօջախները և օդատակացուցիչները պետք է լինեն գործարանային արտադրության, իսկ գազայրիչ սարքերը ունենան անվտանգությունն ապահովող ավտոմատ անջատիչներ։ Ցավոք սրտի, այսօր բնակիչների մեծ մասը անվտանգության համակարգն անջատում է էլեկտրական սնուցման համակարգից։ Մասնագետներն ասում են, այն այդքան էլ էներգիա չի ծախսում, ամսական ընդամենը 15 դրամ։ Մասնագետները բազմաթիվ օրինակներ են բերում, քիչ են դեպքերը, երբ պատահարներից մարդիկ խուսափել են հենց այս սարքի շնորհիվ։ Մեր բաժանորդները մեծամասամբ մտածում են, որ չմիացնելով ազդանշանային սարքերը խնայում են էլեկտրոէներգիան, բայց դա ամենևին էլ այդպես չէ։ Այդ ազդանշանային սարքը շատ կարևոր դեր է խաղում գազի արտահոսքի, ցանկացած արտահոսքի ժամանակ ինքը անմիջապես անջատում է բոլոր գազասարքերը և դրանով իսկ կարելի է խուսափել ցանկացած դեպքերից։ Շինությունում անվտանգությունը չխաթարելու համար հենց որ կնկատի գազի օտարկայություն, պարտադիր պետք է դիմի սպասարկող ծառայությանը, AG Service ՍՊ ընկերության աշխատակիցներին և մեր վթարակարգավորական ծառայություններին 104 հեռախոսահամարներով։ Հիշեցնենք ևս մի քանի կանոն, որոնք կօգնեն ձեզ խուսափել դժբախտ դեպքերից։ Սենյակում գազի հոտ զգալիս չպետք է վառել լուցկի, ծխել, քանի որ դա կառաջացնի պայթյուն։ Այդ դեպքում անհրաժեշտ է նախօրոք օդափոխել սենյակը, ստուգել ծխնալույզի և օդափոխության անցքի քաշը, անցքերին բարակ թուղթ մոտեցնելով, որից հետո միայն օգտագործել գազի պարագաները։ Չի կարելի գազի պարագաները թողնել գործող վիճակում գիշերը կամ տնից հեռանալիս։ Դրանց գործարկումը հանձնարել երեխաներին կամ այնպիսի մարդկանց, որոնք ծանոթ չեն գազի պարագաների օգտագործման անվտանգության պահանջներին։ Քանի որ մոտենում է ամանորը, ամանորյան եռուզեռը, մեր բոլոր բնակիչները իրենց բնակարաններում ավելի շատ են օգտվում գազասարքերից, ինչպես բոլորս ենք հասկանում, երբ հորդորում են բոլոր բնակիչներին մանավանդ այս ընթացքում լինեն առավել զգոն, առավել զգուշ։ Գազպրոմի Լոռու մասնաճյուղի տնօրեն Վարդան Բաղդասարյանը գազասպառման համակարգերի տեխնիկական սպասարկման ու շահագործատեխնիկական բաժիններին հրավիրել էր անվտանգության կանոնների վերաբերյալ հատուկ խորհրդակցության։
Նահատուկ հանձնարարականներ տվեց բաժինների աշխատակիցներին, հորդորեց ավելի զգոն լինեն առաջիկայում, որպեսզի համանուրյա տոնակատարություններն անցնեն անվտանգ ու դժբախտ պատահարներից զերծ։ Վարդան Բաղդասարյանի հրահանգով մինչ նոր տարի տեխնիկական մասի աշխատակիցներն ու վերահսկիչները ևս մեկ անգամ կայցելեն գազ սպառողների բնակարաններ ու կիրականացնեն տեխնիկական որոշակի ստուգումներ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստ Անկերություն։